Հաղորդման գլխավոր հովանավորն է Ֆաթեն Հափի ընկերությունը լեգենդար Արարատ կոնյակներով։ Հորիզոնի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ծառայությունը, ստուդիայում աշխատում է Վրույթ Ադևոսյանը։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօր մայիսի 20-ն է, օրը 5-շաբթի։ Եվ այսպես Հայաստանում իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Կրքերը բորբոքված են ինչպես հասարակական շրջանակներում, այնպես էլ սահմանային հատվածում։ Մայիսի 20-ին միջադեպ է գրանցվել Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածում, Պաշտպանության նախարարության հաղորդագրության համաձայն Հայաստանի տարածք հատած ադրբեջանցի զինվորականների մասնակցությամբ է տեղի ունեցել միջադեպը ժամը 13-ի ժամը 3-ի սահմաններում ըստ հայկական կողմի մի քանի տասնյակ կրակոց է արձակվել, ենթադրաբար օդ ինչից հետո հայկական ստորաբաժանումները նախազգուշացնող կրակ են բացել։ Ադրբեջանցի զինվորականների հրամանատարը կապ է հաստատել հայկական ստորաբաժանման հրամանատարի հետ, խնդրել դադարեցնել կրակը, ներողություն խնդրել եւ հայտնել, որ կրակոցները պատահականության արդյունք են, ասված է հաղորդագրության մեջ։ Հայաստանի զինված ուժերը նախազգուշացնում են, որ նմանօրինակ միջադեպերի կրկնությունը կդիտարկվի որպես առճակատման գնալու միտումնավոր փորձ եւ կհանգեցնի հայկական կողմի համապատասխան գործողություններին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը նաև կոչ է անում ձեռնպահ մնալ ուղևորություններից Սյունիքի եւ Գեղարքունիքի սահմանային այն հատվածներ, որոնց ուղղությամբ տեղի են ունեցել ադրբեջանական զինված ուժերի սադրանքները։ Վերջին օրերին արձանագրվում են դեպքեր, երբ անհատ քաղաքացիները, տարբեր պաշտոնյաներ եւ զանգվածային լրատվության միջոցներ փորձում են մուտք գործել Սյունիքի եւ Գեղարքունիքի սահմանային այն հատվածներ, որոնց ուղղությամբ տեղի են ունեցել ադրբեջանական զինված ուժերի սադրանքները։ Անվտանգության նկատառումներից ելնելով համոզիչ կերպով կոչ են կանում ձեռնպահ մնալ ուղևորություններից հիշյալ տարածքներ, որտեղ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից շուրջօրյա ռեժիմով իրականացվում է մարտական ծառայություն, ասված է ռազմական գերատեսչության տարածած հաղորդագրությունում։ Համացանցում լայնորեն տարածվել է նաև տեսանյութ, որտեղ հայ զինվորականները հայհոյում ու վռնդում են ադրբեջանցիներին, ըստ էության սա նաև տեղեկատվական քարոզչության պատասխան տեսանյութն է, որը ի պատասխան երեկվա տեսանյութի տարածվեց արդեն այսօր ամբողջ համացանցում, հասկանալի պատճառներով հայալեզու հայհոյանքները եթերում չենք ներկայացնում, հարգելի հեռուստադիտողներ, սակայն այստեղ պարզ երևում է, թե ինչպես են հայ զինծառայողները Հայաստանի Հանրապետության պետական սահմանից վռնդում ադրբեջանցիներին։ Այն բանից հետո, երբ հայտնի դարձավ, որ Հայաստանում գործող իշխանությունները պատրաստվում են ստորագրել գաղտնի փաստաթուղթ, կրքերը բորբոքվեցին քաղաքահասարակության շրջանում, սակայն շուտով նաև քաղաքական ուժերը դուրս եկան փողոցներ։ Այդ տեսանյութերը մենք հիմա կդիտենք միասին, հարգելի հայրենակիցներ։ Կառավարության շենքի մոտ մեծ թվով ոստիկանական ուժեր են կենտրոնացվել, քաղաքացիները համացանցով մեկ-մեկը մյուսին կոչ են անում դուրս գալ փողոցներ։ Մեր քաղաքացիներին հավաքվել փողոցում եւ խնդիրը լուծել այն ճանապարհով, որ հիմա հնարավոր է, չսպասել ընտրությունների, չսպասել այլ գործընթացների, որովհետեւ մետր կապիտուլյանտը հիմա հող է հանձնում։ Ու հատկապես կոչ եմ անում պետական համակարգի աշխատողներին, դրանք կլինեն
ուժային համակարգում, թե պետական այլ համակարգերի աշխատակիցներ, եթե իրանք հենց հիմա դուրս չեն գալիս կանգնում այստեղ, չեն գալիս պայքարում, որպեսզի կապիտուլյանտին դուրս շպրտեն հենց իր կաբինետից ու փորձեն փրկել հայրենիքը, իրենք ոչ մի բանով չեն տարբերվում կապիտուլյանտից։ Նույն պատասխանատվությունը կիսում են որևիցե մեկը, ուժայինները կլինի, պետծառայողները կլինի, իրավունք չեն ունենալու ասելու, որ իրենք դե պետական աշխատողներ են։ Իրենք հենց հիմա նստած իրենց կաբինետներում թուրքական բայրակթարներ են։ Քանի իրենք դիմումները չեն գրել ու չեն շպրտել սրա վրա ու չեն եկել կանգնել այստեղ, որպեսզի մենք բոլորով դրան դուրս շպրտենք իր կաբինետից, իրանք բոլորը կրկնում եմ թուրքական բայրակթարներ են, աշխատում են ազգի եւ պետության դեմ մետր։ Ըստ էության, այս ամբողջ համահայկական լարումը սկսվեց այն բանից հետո, երբ Facebook-յան իր էջում Միքայել Մինասյանը գրառում կատարեց, բացահայտելով այդ գաղտնի փաստաթուղթը, որը պատրաստվում է ստորագրել վարչապետի պաշտոնակատարը։ Միքայել Մինասյանը գրել էր հունվարին Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայությամբ Նիկոլը խոստացել է Ալիևին, որ գարնան սկզբին ձնհալից հետո շտաբ կարգով իրականացնելու է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանների ամբողջական ու վերջնական դեմարկացիա, պնդելով, թե ինքն է միակայն հայը, ով դա անելու լեգիտիմություն ու կամք ունի։ Ստեղծվելու է հանձնաժողով, որը ամրագրելու է խաղի կանոնները Հայաստանի եւ Ադրբեջանի նոր ու վերջնական դեմարկացիայի համար։ Դեմարկացիան հիմնված է լինելու 3 սկզբունքի վրա՝ ԽՍՀՄ քարտեզների, աշխարհագրական նպատակահարմարության եւ այդ պահին եղած իրական պատկերի։ Այս սկզբունքը Հայաստանի համար խիստ անբարենպաստ հետևանքներ է ունենալու, որովհետեւ ակնհայտ է, որ Ադրբեջանն է խաղարկելու, որ դեպքում որ սկզբունքը կիրառվի, ասել էր Մինասյանը։ Նա նաեւ նշել է, Նիկոլը պայմանավորվել է Ալիևի հետ, որ դեմարկացիայի եւ դրա հետևանքների մասին Հայաստանը չի անելու միջազգային աղմուկ, հղում անելով հանուն խաղաղ համակեցության երկկողմ աշխատանքային պրոցեսին։ Նիկոլը խոստացել է տրամադրել Սյունիքով միջանցք, որի երթուղին քննարկվում է Հայաստան-Ադրբեջան ուղիղ երկկողմ ձևաչափով։ Հայաստանի ինքնիշխան տարածք Ադրբեջանի զորքերի ներխուժումից մեկ շաբաթ առաջ Նիկոլը փորձել է փոփոխել պայմանավորվածության ժամկետները, ասելով, թե երբ խոսք էր տալիս, չգիտեր, որ ընտրություններ են լինելու։ Նա խնդրել է հետաձգել պայմանավորվածությունների իրականացման մեկնարկը եւ ժամկետները սահմանել ընտրություններից հետո, դրան ի պատասխան Ադրբեջանը ներխուժել է Սյունիք եւ Գեղարքունիք։ Հատկանշական է նաեւ, հարգելի հայրենակիցներ, որ Միքայել Մինասյանը մեկնաբանել է այդ փաստաթղթի առանձին դրույթներ, նաեւ տալով որոշակի բացահայտումներ այդ հայտարարությամբ եւ դրանքից գաղտնի հավելվածով սահմանվում է, գրում է Միքայել Մինասյանը։ Առաջին դրույթը ստեղծվելու է հանձնաժողով, որը ամրագրելու է խաղի կանոնները Հայաստանի եւ Ադրբեջանի նոր ու վերջնական դեմարկացիայի համար։ Դեմարկացիան հիմնված է լինելու 3 սկզբունքի վրա՝ ԽՍՀՄ քարտեզների, աշխարհագրական նպատակահարմարության եւ այդ պահին եղած իրական պատկերի վրա։ Տավուշի մարզի 5 գյուղերը եւ Արարատի մարզի 1 գյուղը Ադրբեջանին հանձնելը Նիկոլը քննարկման առարկա է դարձրել, սա կրկին Միքայել Մինասյանի հայտարարությունն է։ Նոր եւ վերջնական դեմարկացիայի աշխատանքները կարգավորող փաստաթղթերը պատրաստվելու եւ նախաստորագրվելու են մինչեւ հունիսի 30-ը։ Ստորագրվելիք փաստաթղթի մամուլում հայտնված տարբերակը հին է, կրկին նշել է Միքայել Մինասյանը, արդեն իր վերջին գրառմամբ այն եւս 2 անգամ խմբագրվել է, պաշտոնական մասից գաղտնի հավելված է տեղափոխվել եւս 3 դրույթ, որոնք վերաբերվում են հայկական կողմի զիջումներին։ Նիկոլ Փաշինյանն էլ կառավարության արտահերթ նիստում հաստատել է այս փաստաթղթի գոյության հանգամանքը, նաև շեշտել, որ այո, ինքը պատրաստվում է ստորագրել այդ փաստաթուղթը, բայց նաև ասել է, որ չի հրապարակի դա, որովհետև կոռեկտ չէ։ Վարչապետը այս ամենում մեղադրում է ադրբեջանական պրոպագանդային սատարող հայերին եւ փորձում է հասկանալ, թե որտեղից է եղել գաղտնի տեղեկատվության արտահոսքը։ Լսենք վարչապետի պաշտոնակատարի ելույթը։ Ինչքան վերլուծում եմ, ես հասկանում եմ, որ այդ թղթերը նրանք ստանում են Ադրբեջանից։ Եվ ես ասեմ, որ այն լուծումները, որոնք այս պահին մեր միջազգային գործընկերների հետ ձեռք են բերված նախնական համաձայնություններ, այդ լուծումները 100%-ով համապատասխանում են Հայաստանի շահերին, 100%-ով, ոչ թե 99 ու 9, Եվ այո, եթե Ադրբեջանը այդ պայմանավորվածությունները իրագործի եւ այն պայմաններում ինչ որ խոսել ենք, այո, ես այդ թուղթը ստորագրելու եմ։
որովհետև դա 100%-ով համապատասխանում է Հայաստանի ազգային շահերին։ Ես այդ թուղթը պարզապես չեմ հրապարակի, որովհետև կոռեկտ չի։ Աշխատանքային թուղթը բանակցություններ են ընթանում, առաջարկներ կան եւ այլն եւ այլն։ Հաջորդը, ուրեմն ադրբեջանական պրոպագանդիստական մեքենան հրապարակում է 2 ժամ տևած տեսանյութից 3 րոպեանոց մի հատված, 3 կամ 4, ես գուցե րոպեի մեջ սխալվեմ, կամ 5 լավ։ Եվ այդ նույն մարդիկ վերցնում են եւ հրապարակում են իրենց էջերում, ընդ որում թաքցնելով, որ դրա սկզբնաղբյուրը ադրբեջանական աղբյուրներն են։ Պատկերացնեք 2 ժամ գործողություն է տեղի ունեցել եւ 2 ժամից 3 րոպեանոց մի կտոր հրապարակել եւ դա սա այլ կերպ քան թիկունքում իրականացվող քայքայիչ գործունեություն ես չեմ կարող որակել։ Եվ եթե մենք այստեղ մեր ժամանակների 21-րդ դարի բերումով իրավական մեխանիզմներ եթե չունենք, հանրությունը սրան պետք է արձագանքի, որովհետև սա անհարգալից է առաջին հերթին Հայաստանի Հանրապետության հանրության նկատմամբ, որովհետև հակամարտությունները, հակադրությունները, ընդհանրապես ասենք, եթե մեր հայրենակիցները կամ ոմանք պատկերացնում են որպես կռիվ կինոյի սցենարով իրականացնվող հերոսապատումներ, այդպես չի լինում երբեք, նույնիսկ ամենահաղթական պատերազմներում, չի լինում երբեք։ Հարգելի հեռուստադիտողներ, նախքան հաջորդ թեմային անդրադառնալը շեշտեմ, որ ադրբեջանական լրատվամիջոցները հիմա արդեն պնդում են, որ Հայաստանը ստորագրվելիք փաստաթղթի հիմքով իրենց է վերադարձնելու, ինչպես իրենք են բնութագրում, 7 օկուպացված շրջան։ Խոսքը 7 գյուղերի մասին է, որոնք հիմա Հայաստանի Հանրապետության տիրապետության տակ են, թույլ տվեք այսպես ձևակերպել։ Շարունակում ենք, Եվրոպական խորհրդարանը 607 կողմ ձայնով ընդունել է բանաձև, որով պարտադրում է Ադրբեջանին առանց որևէ նախապայմանի ազատ արձակել հայ ռազմագերիներին եւ գերեվարված քաղաքացիական անձանց։ Փաստաթղթի հեղինակները վկայակոչում են միջազգային իրավապաշտպան կառույցների բազմաթիվ զեկույցներ, որոնք ահազանգում են Ալիևի վարչակազմի պատերազմական հանցագործությունների մասին, հայ գերիների նկատմամբ անմարտկային վերաբերմունք, խոշտանգումներ, սպանություններ։ Հիշեցնելով միջազգային կոնվենցիաներով Լեռնային Ղարաբաղում հրադադարի հարցով եռակողմ պայմանավորվածություններով ստանձնած պարտավորությունների, Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միջնորդ ԵԱՀԿ Մինսկի խմբի պատերազմի ընթացքում եւ դրանից հետո արած հայտարարությունների, իրավապաշտպան կառույցների, միջազգային կազմակերպությունների կոչերի, մարդու իրավունքների եվրոպական դատարանի վերջին ամիսներին կայացրած միջանկյալ որոշումների մասին, Եվրամիության օրենսդիր մարմինը ըստ նախագծի Ադրբեջանի իշխանություններից պահանջում է անհապաղ եւ առանց նախապայմանների ազատ արձակել Ղարաբաղյան պատերազմի ընթացքում եւ դրանից հետո ձերբակալված բոլոր հայ գերիներին, ինչպես զինվորական, այնպես էլ քաղաքացիական անձանց։ Բանաձևի նախագիծը վկայակոչելով մտահոգիչ հաղորդումները փաստում է, որ շուրջ 200 հայեր գտնվում են ադրբեջանական գերության մեջ եւ նրանցից շատերի ճակատագիրը անհայտ է։ Բաքուն հստակ տեղեկություններ չի տրամադրել նույնիսկ մարդու իրավունքների եվրոպական դատարանի կայացրած որոշումից հետո։ Եվրախորհրդարանի 5 խմբակցությունների, այդ թվում ամենամեծ քաղաքական ուժի Եվրոպական ժողովրդական կուսակցության անունից կազմված բանաձևը Ադրբեջանի կառավարությանը հորդորում է ներկայացնել գերության մեջ գտնվող բոլոր անձանց ամբողջական ցուցակները, տեղեկություններ տրամադրել նրանց գտնվելու վայրի, առողջության մասին, թույլատրել փաստաբանների, բժիշկների եւ իրավապաշտպանների մուտքը հայազգի կալանավորների մոտ, ապահովել գերիների կապը հարազատների հետ։ Բանաձևը վկայակոչում է հավաստի հաղորդումները, ըստ որոնց հայ ռազմագերիների եւ այլ գերիներ պահվում են նվաստացուցիչ պայմաններում, գերեվարվելիս կամ կալանավորման ընթացքում ենթարկվել են անմարդ վերաբերմունքի եւ խոշտանգումների։ Մեջբերում եմ, խստորեն դատապարտում են 2021 թվականի ապրիլի 9-ին տեղի ունեցած միջադեպը, երբ Ադրբեջանի իշխանությունները դատարկ ինքնաթիռ են ուղարկել, որը ենթադրվում էր պետք է հայ կալանավորներին վերադարձներ։ Սա համարում ենք ծայրաստիճան անմարտկային քայլ։ Ավելին, այդ քայլը վկայում է հայ գերիների եւ նրանց ընտանիքների նկատմամբ Ադրբեջանի նվաստացուցիչ վերաբերմունքի մասին ասված է փաստաթղթում։
Հատկանշական է, որ այս ամենի ֆոնին Բաքվում մեկնարկում են ռազմագերիների դատավարությունը, նրանք մեղադրվում են պատերազմական մարդկության դեմ գործած հանցագործությունների մեջ։ Ադրբեջանի պաշտոնական աղբյուրների համաձայն խոսքը Հայաստանի քաղաքացիներ Լյուդվիգ Մկրտչյանի եւ Ալյոշա Խոսրովյանի մասին է, երկուսն էլ ձերբակալվել են Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ընթացքում։ Ադրբեջանի իրավապահները պնդում են, որ 90-ականներին Ղարաբաղյան առաջին պատերազմի ընթացքում եւ դրան հաջորդած ժամանակահատվածում նրանք ադրբեջանցի ժողովրդի դեմ ծանր հանցանքներ են գործել։ Ըստ ներկայացվող քրեական գործի ադրբեջանական գերության մեջ գտնվող 52-ամյա Լյուդվիգ Մկրտչյանը իբրև թե անցկացված հետաքննության արդյունքում պարզվել է, որ մաս կազմելով զինված խմբավորմանը նախ 1991 թվականին, ապա 99 թվականին գերեվարել, խոշտանգումների է ենթարկել ադրբեջանի քաղաքացիների։ Առանց փաստերի եւ հիմնավորումների Ադրբեջանի գլխավոր դատախազությունը պնդում է, թե Մկրտչյանը տարբեր տարիների ծեծել եւ խոշտանգումների է ենթարկել գերության մեջ գտնվող 11 ադրբեջանցիների։ Թե ինչպես է անցած հոկտեմբերին գերեվարված Մկրտչյանի նկատմամբ հետաքննություն անցկացվել, ովքեր են ցուցմունք տվել ավելի քան 2 տասնամյակ առաջ տեղի ունեցածի մասին, ինչ վկաններ է ներգրաված գործում, Բաքուն չի հստակեցնում։ Չհիմնավորված են նաև 50-ամյա Ալյոշա Խոսրովյանի ներկայացված մեղադրանքները, ընդ որում անցած տարի տարբեր օրերի եւ տարբեր վայրերից գերեվարված Մկրտչյանն ու Խոսրովյանը տարօրինակ զուգադիպությամբ ըստ ադրբեջանցի իրավապահների ադրբեջանցի գերիներին խոշտանգումների են ենթարկել միասին, նրանք ըստ քրեական գործի հանցակիցներ են։ Խոսրովյանը սակայն ի տարբերություն Մկրտչյանի ոչ թե 11, այլ 5 ադրբեջանցի գերիների հետ է դաժան եւ անմարդկային վարվել։ Նրանցից մեկին, ինչպես հաղորդում է ադրբեջանական դատախազությունը, Խոսրովյանը ստիպել է շինարարական ծանր աշխատանքներ իրականացնել Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանի առանձնատան կառուցման ընթացքում։ Մկրտչյանն ու Խոսրովյանը այսպիսով Ադրբեջանում մեղադրվում են մի շարք հոդվածներով՝ խոշտանգում, պատերազմի օրենքների խախտում, ապօրինի զինված խմբավորման ստեղծում, Ադրբեջանի սահմանի ապօրինի հատում, ինչպես նշվում է, սա հայ ռազմագերիներին առաջադրված մեղադրանքների ամբողջական ցանկը չէ։ Այսօր նրանց գործով մեղադրական եզրակացությունը ուղարկվել է Բաքվի ռազմական դատարան, սակայն լսումների մեկնարկի մասին առայժմ չի հաղորդվում։ Ադրբեջանական լրատվամիջոցները վկայակոչելով պաշտոնական աղբյուրները հայտնում են, որ երկրի քննչական մարմինները շարունակում են համալիր գործողությունների իրականացումը, այլ անձանց ևս պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Հետաքրքիր է, որ այս ամենի ֆոնին Ալիևը դեռ հույս է հայտնում, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր հնարավոր է։ Ադրբեջանի եւ Հայաստանի ժողովուրդները պետք է կարողանան ապրել կողք կողքի, այդ մասին Ալիևը հայտարարել է Հարավային Կովկասի զարգացման ու համագործակցության հեռանկարներին նվիրված կոնֆերանսի ժամանակ։ Մեջբերում եմ Ադրբեջանը բաց է համագործակցության համար, բաց է ընդհանուր ապագայի պլանավորման համար, որովհետև մենք հարևաններ ենք, անկախ նրանից դա մեզ դուր է գալիս թե ոչ։ Մենք պետք է ապրենք կողք կողքի եւ մենք պետք է սովորենք ապրել կողք կողքի, հայտարարել է Ալիևը։ Զուգահեռաբար նա նաև նշել է, որ դա հեշտ չէ, կան էմոցիաներ, բայց քաղաքական գործիչների դերը կայանում է նրանում, որ պաշտպանեն քաղաքական օրակարգը եւ բացատրեն, որ միայն շփումների փոխգործակցության միջոցով հնարավոր է ապահովել տարածաշրջանի զարգացումը, խաղաղությունն ու անվտանգությունը, նշել է Ալիևը։ Բացի այդ, նա հայտարարել է, որ հույս ունի, որ արտահերթ ընտրություններից հետո Հայաստանի նոր կառավարությունը սերտ կհամագործակցի Բաքվի հետ։ Մենք հույս ունենք, որ Հայաստանի նոր կառավարությունը ընտրություններից հետո Ադրբեջանի հետ առավել սերտ համագործակցության քաղաքականություն կվարի, քանի որ աճում է մեր տնտեսական փոխգործակցությունը, տրանսպորտային նախագծերը ստեղծում են նոր հնարավորություններ, ընդգծել է Ալիևը։ Նա նաև հայտնել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագիրն այնուամենայնիվ հնարավոր է։ Ըստ նրա, դրա համար անհրաժեշտ է պաշտոնական Երևանի քաղաքական կամքը։ Ադրբեջանի նախագահն ընդգծել է, որ խաղաղության պայմանագիրը կնպաստի հարավկովկասյան 3 երկրների միջև ազատ առևտրի իրականացմանը։ Նա հայկական կողմին կոչ է արել հրաժարվել Արցախի կարգավիճակի հարցից եւ փոխադարձաբար ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը։ Բացի այդ, Ալիևը հայտարարել է, որ իր երկիրը պատրաստ է ռեսուրսներ մատակարարել Հայաստան, ինչպես դա եղել է Խորհրդային Միության ժամանակ։ Կարծում եմ, որ Հարավային Կովկասում կա համագործակցության շատ մեծ պոտենցիալ, օրինակ էներգետիկայի ոլորտում։ Ադրբեջանը կարող է դառնալ դեպի Հայաստան էներգակիրների մատակարար։ Դա հնարավոր է եւ դա եղել է Խորհրդային Միության ժամանակ, նշել է Ալիևը։
Ռուս-ամերիկյան հարաբերությունների լարման ֆոնին, ինչպես նաև հայ-ադրբեջանական սահմանային լարված իրավիճակի իրադրության պայմաններում Իսլանդիայի մայրաքաղաքում տեղի է ունեցել Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի եւ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպումը, որի ընթացքում նրանք քննարկել են նաև հայ-ադրբեջանական սահմանի լարումն ու Ղարաբաղյան հարցը։ Ընդ որում, այն, որ Էնթոնի Բլինքենը եւ Սերգեյ Լավրովը քննարկել են Ղարաբաղյան պատերազմից հետո ստեղծված իրավիճակը, հայտնել է միայն Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հանդիպմանը հետևած հաղորդագրությունում։ Միաժամանակ քննարկվել են տարածաշրջանային խնդիրներ, այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտության երկարաժամկետ քաղաքական լուծում գտնելու հնարավորությունը, ասված է պետդեպարտամենտի տարածած հաղորդագրության մեջ։ Ռուսաստանի արտգործնախարարը հանդիպմանը հետևած բրիֆինգին թվարկել այն հարցերը, որ քննարկել է ԱՄՆ պետքարտուղարի հետ եւ հայ-ադրբեջանական թեման այդ հարցերի շարքում չի հիշատակել։ Լավրովը նշել է, որ Բլինքենի հետ իր առաջին հանդիպմանը պայմանավորվել են շարունակել համատեղ գործողությունները, որոնք բավականին հաջողությամբ զարգանում են։ Տարածաշրջանային հակամարտությունների շուրջ, որտեղ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների շահերը համընկնում են։ Հարգելի հայրենակիցներ, այսօրվա համար այսքանն ենք պատրաստել, հաղորդման վերջում պարզապես ուզում եմ փոքրիկ գուցե տեսակետ կամ գուցե այս օրերի ընդհանուր ամփոփումը տալ։ Մենք բոլորս ըստ էության հայտնվել ենք կոնկրետ ծուղակում ստեղծված իրադրության պայմաններում։ Մի կողմից հիմա եթե ժողովրդական կուզեք, գուցե նաև քաղաքացիական կամ քաղաքական ճնշում լինի եւ կտրուկ քայլերի դիմենք բոլորս միասին, այդպիսով տապալվելու են առաջիկա խորհրդարանական ընտրությունները, որը միանշանակ ձեռնտու է ներկայիս գործող իշխանություններին։ Եթե չլինի հասարակական ճնշում, դա եւս ձեռնտու է գործող իշխանություններին, որովհետեւ այնուամենայնիվ նրանք կստորագրեն Ադրբեջանի հետ ձեռք բերված համաձայնագիրը, վերջին գաղտնի փաստաթուղթը եւ այդպիսով, ինչպես արդեն նշեցի, Ադրբեջանը ասում է 7 շրջան, 7 գյուղ կհանձնվի Ադրբեջանին։ Բայց շատ ավելի վտանգավոր մի դրույթ կա։ Նախորդ 30 տարիների ընթացքում Ադրբեջանը որևէ փաստաթուղթ, որևէ իրավական հիմք չստորագրեց, այդպիսով չսահմանափակեց ապագայի իր պլանները։ Այսինքն նա պատրաստվում էր լայնածավալ պատերազմի, որը եւ որի հետևանքները սահմանափակող որևէ իրավական փաստաթուղթ չկար։ Հիմա մենք ստորագրում ենք մի փաստաթուղթ, որով ընդունում ենք, որ մենք, թույլ տվեք ասել, օկուպանտ ենք, մենք վերադարձնում ենք մեր կողմից օկուպացված այդ շրջանները Ադրբեջանին, այդպիսով սահմանափակում ենք ապագայի մեր ցանկացած գործողություն։ Այդպիսով վերջ ենք դնում մեր ցանկացած հնարավորության, որով կարող էինք ապագայում հետ վերադարձնել գոնե հայկական հողերը, Քարվաճառը կուզեք, Արցախը կուզեք իր շրջաններով։ Այսպիսով մենք իրավական լեգիտիմացնում ենք, այսինքն իրավական հիմք ենք տալիս այն բոլոր մեղադրանքներին, որ այս 30 տարիների ընթացքում հնչում էր Ադրբեջանի կողմից։ Ըստ էության սա ոչ թե ծանր երկընտրանք է, այլ առհասարակ ընտրություն էլ չկա։ Մենք կրակում այրվելու կամ ջրում խեղդվելու առաջ ենք կանգնած։ Բնականաբար ընտրելու ենք այն, որն ավելի ցավոտ է, կամ այն, որից հետո ապրել այնուամենայնիվ հնարավոր կլինի։ Այսօրվա համար այսքանը, ստուդիայում աշխատեց Վրույր Թադևոսյանը, հեռարձակման վահանակի մոտ Լևոն Մարտիրոսյանը եւ Սերոբ Հարությունյանն էին։ Կհանդիպենք վաղը։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Ֆաթեն Հաբի ընկերությունը լեգենդար Արարատ կոնյակներով։ Արարատը ներկայացնում է Լեգենդար համը նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը նոր ընթերցմամբ։ Ժամանակն է որոշում ձևը։
Էությունը մնում է անփոփոխ։ Արարատ, լեգենդար համի արտի մարմնավորումը։ Հայ ասոցիացիան աջակցում է Հայաստանում ապրող այն ընտանիքներին, ում անհրաժեշտ է բժշկական միջամտություն երեխա ունենալու համար։ Հայրենիքի համար պայքարում մենք կորցրեցինք երիտասարդների մի ամբողջ սերունդ, ու կորցրած յուրաքանչյուր զինվորի կյանք մենք պարտավոր ենք լրացնել։ Կատարեք ձեր փոքրիկ հանգանակությունները Association High Application-ի կամ associationhigh.org կայքի միջոցով։ Դարձեք մասնիկը ազգային գործի Association High։ Կանք, պիտի լինենք ու դեռ շատանանք։ Վերջին սերնդի լսողական ապարատներով հագեցած Enhanced Audiology կլինիկան առաջարկում է ոլորտի ամենավորակյալ ծառայությունները։ Պետք չէ ուշացնել լսողության վերականգնումը։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhanced Audiology կլինիկան գործում է 2 քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են մեդիկալ, մեդիկեյր եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։